Աստծո խաղաղություն լինի ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, փառավորվի Հորը, Որդու եւ Սուրբ Հոգու անունը։ Այսօր մենք շարունակելու ենք երկրորդ մասը, որովհետեւ մեզի հասկանալի լինի մեղքից ազատագրվելու, ինչ է մեղքը եւ ուր է տանում մեղքի գերությունը մարդուն եւ դրանց ազատագրվելու մեր ցանկությունով է ազատագրվելը, երբ որ մենք կամք հայտնենք։ Մենք անցյալ թեմային վերջում մենք կարդացինք Հովանու ավետարան 12:48, այն որ զիս կանարգե իմ խոսքերս չի ընդունե, ես չեմ դադին նրան։ Մեկը կա, որ նրան պիտի դադե այն խոսքը, որ ես ձեզի խոսեցա, այն պիտի դադե ձեզ վերջի օրը։ Գիտեք ինչ է նշանակում խոսք, որովհետև Քրիստոսի երկրի վրա էր, նա մարմին էր հագե, նա եկել էր այդ ժամանակ որպես փրկիչ, բայց երկրորդ անգամ պետք է գա, որպես իրեն ընտրյալներին հավաքելու եւ որպես դատավոր։ Նրանք ովքեր չընդունեցին Աստծո խոսքը։ Նա գալու է արդեն հոգևոր մարմնով եւ խոսքը հենց ինքն է, որովհետեւ Հովանու ավետարան առաջի գլուխը այսպես է գրված. սկիզբն էր բանը, բանը Աստված էր, բանը Աստծո քով էր, բանը կնշանակե խոսքը։ Խոսքը դա Քրիստոսն է։ Մենք համոզվանք, չէ՞ որ Քրիստոսն է խոսքը։ Ուրեմն ես շարունակելու եմ այս թեման։ Երեք տեսակի մեղքեր կան։ Ուրեմն գիտակցաբար մեղքեր, որոնք մարդը գիտե, որ մեղք է, պլանավորել է, մտածել է, թե ինչպես գնա, ինչպես խապի, ինչ պիտի անի, նա արդեն իսկ պլանավորել է եւ դուրս է գալիս եւ գնում է։ Սա կոչվում է գիտակցաբար մեղք։ Կա նաեւ անգիտակցաբար մեղք։ Անգիտակցաբար մեղքը այն է, որ միտեղ գնում ես մեկ հետ առնշում ես, պարագան գալիս է, որ քու բերանից թրջում է մի խոսք, թեկուզ անվայել խոսք, ու փոշմանում ես։ Դա անգիտակցաբար է, պլանավորված չէր։ Եվ նաև, սիրելիներ, գերված ստրուգի նման մեղք, որ գերված է մեղքին։ Նրա մեջ նա ծնվել է, նրա մեջ ապրել է եւ շարունակում է ապրել։ Այդ երեքին էլ կա փրկություն։ Միայն թե երբ որ մարդը դառնա Քրիստոսին, Աստծուն, զղջա իրեն արարքների համար։ Զղջալու համար գրված է Գործք Առաքելոց 3:19. Ապաշխարեք, դարձի եկեք։ Ես ուզում եմ ձեզ ասել շատերի մոտ, որոնք որ ապաշխարել են, հետագայում մեղքը դարել է, այսինքն աստվածպաշտություն դարել է նրան որպես բեր։ Ինչպես։ Նա զղջում է, որ դարձի եկե։
որտեղ մտածում է թե շատ բաներ կորցրել է։ Սիրելիներ, առանց հասկանալու մարդը կարող է արդահայտվել, որ Աստծու մոտ գնալը ինչ որ մենք թողնում ենք, դրանք բոլորը պղծություն են, դրա մեջ լավ բան չկա, մի փոշմանեք։ Հավատքը ինչպես դարել է ձեզի համար որպես բեր, ձեր միտքը գոդևորեք, կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ ձեզի պիտի տրվի Հիսուս Քրիստոսի գալուստի ադենը։ Հնազանդ զավակներին նման, ոչ թե ձեր տգիտության ադենները ցանկություններով վարվի, քաբա ձեր կանչող Սուրբի նման, դուրք է սուրբ լինեք ձեր բոլոր վարմունքների մեջ։ Առաջի Պետրոս առաջի գլուխ։ Սիրելիներ, այսինքն մեր միտքը պետք է գոդևորվի։ Անգիտակցաբար մեղքը մենք անդադար աղոտ պետք է անենք։ Տեր, ողորմ է իմ շուրտերս միայն լինի փառքիդ համար, փառաբանության խոսքեր դուրս կան, որպեսզի ես չմեղանչեմ։ Իսկ կապված գերված մեղքը, որը դարել է մեղքի ստրուկ, ազատագրումը Քրիստոսն է։ Հրեշտակ ավետիս տվավ, մեզի ձեզի մեծ ավետիս Քրիստոս ծնվեց և հայտնվեց, մեզի ձեզի մեծ ավետիս։ Սա վերաբերում է բոլոր գերիներին, որ մենք մեղքի բանդում ցմատ դատապարտված էինք, մի ժամանակ մենք էլ։ Եվ այդ լույսը տարածվեց, Ղուկասում 1:79 գրված է, ծագող արեկակը վերից մեզի այցելություն եկավ։ Եվ այդ այցելությունը մեծ ուրախություն պարգևեց մեզի, սիրելիներ, թող Տերը փառավորվի։ Հռոմայեցի 6:16-ում գրված է. Չեք գիտե որում որ ձեր անձերը ընձայեք ծառա լինելու, նրա ծառան կլինեք, թե մեղքին որ մահվան կտանի, թե հնազանդություն Աստծուն, որ արդարության կտանի։ Ուրեմն ժողովուրդ ջան, եկեղեցում կան մարմնավոր և հոգևոր հոգիներ։ Մարմնավոր հոգիները, որ կան և հարատևում են իրենց բոլոր օրերը այդպես են անցկացնում, ոչ թե օրերը, տասնյակ տարիները։ Քրիստոսը ամեն օր վկայություններ կան, տեսիլքներ կան, որ մարդիկ տեսել են, ամեն օր որ առաջ աղոթք ու խնդրվածք է անում, Հայր, մեկիչ մել ժամանակ տուր, դեռևս մարդիկ փոխվեն, եկեղեցու մեջ գտնվող մարմնավորները, և նրանք էլ ովքեր աշխարհի մեջ են, նորեն լսեն քու խոսքը, մի օր դարձի գան, լաց է լինում, աղաղակով։ Սիրելիներ, ընդունեք Քրիստոսի բարեխոսությունը ձեր մեջ, Տիրոջ ողորմությունը թող հասնի։ Հռոմայեցի 8:5-6 խոսքում գրված է. մինչև այդ Հոբի գլխում գրված է, թե մարդը
մեկ կամ երկու անգամ գլսե, բայց ուշադրություն չի դարձնի։ Աստված մարդուն մեկ կամ երկու անգամ խոսի, բայց մարդը ուշադրություն չի դարձնի։ Հռոմայեցի 8:5-6 քանզի մարմնավոր եղողները մարմնի բաները կմտածեն, հոգևոր եղողները հոգևոր բաներ։ Մարմնավոր խորհուրդը մա է, հոգևոր խորհուրդը կյանք եւ խաղաղություն, փառք Տիրոջ։ Սիրելիներ, հիմա մենք անդրադառնանք ուրեմն մեր անցյալի Իսրայել ժողովրդի օրինագին, որ Իսրայել ժողովուրդը Եգիպտոսից ելել էր եւ Աստված տանում էր նրանց Քանանու երկիրը։ Այդքան հրաշքներ տեսան, կարմիր ծովը անցան, Աստված նրանց մանանա տվեց, նրանք կերան մանանայի համար, նրանք մտածում են, որ մենք հոգնել ենք այդ մանանայից։ Սիրելիներ, միթե մարդը կարող է Աստծո տված բարիքից հոգնի։ Ժողովուրդը տրտնջում են, որը գրված է Ելիցի 16-րդ խոսք։ Տրտնջում են, իրանք դե Տիրոջ ձեռքով մեռած լանք Եգիպտոսի մեջ։ Երբ մսի կաթսաների քով նստած էինք եւ կուշտ հաց կուտեինք։ Սիրելիներ, դա դերևս հարցական է, կաթսաների մոտ բնական է, ժամանակ քանադելնիկ չկար, սառնարան չկար, նրանք կաթսաների մեջ են լծում, աղով պահում են, մարանում, բայց որտեղից պետք է լիներ նրանց այդքան միս, որ նրանք լծեին կաթսաների մեջ եւ պահեին, ավելացնում էին նրանք, տրտնջում էին Աստծո առաջ։ Կամ գրված թվոց 11:5-ում Եգիպտոսի մեջ մենք ծրի կերանք, ձուկերը, վարունգները, սեխերը, սոխն ու սախտորը, միտքերնից գուկան, մենք մտածում ենք, մեր մտքերը գուկան, այսինքն նրանք երազում էին դրա համար։ Հիմա մեր անձը չորացավ, այսինքն մենք այլևս չկանք էլ, չորցել է մեր անձը, նրանք խապում էին, տեսան ատկան հրաշները, սիրելիներ, մանանան, նամանավան մանանան, դրա մեջ ինչ կալորիա ասես կար, Աստված այնպեսի կալորիա էր տվել, ինչ եք կարծում, Եղիային բերած մեկ նգանակը, որ ագրավը բերավ, նգանակ այսինքն փոքր, մենք հաղորդության ժամանակ, երբ որ փոքր հաղորդություն է լինում, մենք փոքր հատ ենք շինում, ուրեմն գնում ենք հաղորդության, այդ նգանակը, երբ որ կերավ Եղիան, 40 օր ճանապարհ գնաց, դու լավ խորոված կեր, 40 օր կարող ես գնալ, քաբաբ կեր, կարող ես գնալ, կամ խաշկ է, հետը քու սիրածն է, 2 ամանք է, 4 ամանք էր, դու կարող ես 40 օր գոհատևել, չես կարող, բայց Աստծո տված մեկ նգանակը 40 օր Եղիան ուտելուց հետո գնաց Սինա լեռը, պատկերացրեք Աստծո տված կերակուրը ինչպիսի կալորիականությունով էր լեցված, փառք Տիրոջը սիրելիներ, ուրեմն տկարության մեջ հարատեոր ոչ մի հոգևոր առաջընթաց չունեցան, նրանց ոսկորներն է մնաց անապատում, նրանք Աստծուն ուրացան, Մովսեսը չկար, Ահարոնին խնդրեցին, ոսկե հորձ չինեցին, նրանց երկրպագեցին, որ սա է մեր Աստվածը, որին մեզի բերել է Եգիպտոսի երկրից, ինչ անհետեթություն երեցին, ինչպիսի մոլորյալ ժողովուրդ էին, դրա համար էլ սիրելիներ,
Նոր կդագարանում մեր առակյալը, Հովանես առակյալը շատ հետաքրքիր բան է գրում։ Թեպետ մենակ Հովանես առակյալը չի գրել, եւ Պողոս առակյալն էլ է գրել, եւ Հակոբոսն էլ է գրել։ Ես ուղղակի չեմ ուզում շատ ժամանակը տրամադրել, ես ուզում եմ կարդալ դրա վերաբերյալ։ Հովանու առաջի Հովանու 2:15-16 ասում է մի սիրեք աշխարհը, ինչ որ աշխարհի մեջ է։ Ինչ կա աշխարհի մեջ։ Եվ այնտեղ կարևոր 3 բաներ է շեշտում։ Ով որ աշխարհը կսիրե, նրա մոտ հորը սերը չկա, որտեղ ինչ որ աշխարհի մեջ է, այս աշխարհի մեջ ինչ կա։ Աշկերի ցանկություն, մարմնի ցանկություն եւ այս կյանքի անբարդավանությունը հորմեն չէ, աշխարհինն է։ Աշխարհի ցանկություն, ինչ կա աշխարհի ցանկություն։ Աշխարհի ցանկության մեջ ամեն ինչ մտնում է։ Սիրելիներ, քո սիրտը պետք է կապված լինի Աստծո հետ։ Եթե քո սիրտը անգամ ինչ որ բանի հետ կապված է, ես կարող եմ ասել այսպիսի օրինակ։ Համեղ ճաշ է քո առաջ տրված, կինդ պատրաստել է, բայց նրա մեջ խճճված մի հատ գլխի մաս կա։ Այդ գլխի մազը խճճված է եւ կանանչեղենի եւ ենթադրենք բորշի թփի, այդպես հետը խճճված, պես քաշում ես ու սկսում է գալ։ Դու կարող ես դրանից օգտվել։ Սիրտդ խառն է, չէ՞։ Թեպետ բորշը շատ համեղ է։ Եթե մեր մեջ ինչ որ աշխարհի ցանկություն կա, մեր աչքը դրա հետ կապված է, սիրտը կապված է դրա հետ, մենք անմաքուր ենք հանում Աստծո խոսքը, մեր անձը, մենք երկրորդական ենք համարում Աստծո խոսքը։ Ինչ որ կա աչքի ցանկությունը, աչքը տեսնում է, ցանկանում է։ Մեկը շքեղ կոստյումի է ցանկանում, մեկը կոստյում է իհարկե դա տղամարդկանց համար է, մեկը լավ դայրա է ցանկանում, սիրտը կապված է դրա հետ, մեկը առանձնատուն է ցանկանում, մեկը շքեղ մեքենա։ Մեր անձերը սիրելիներ չցուցադրենք։ Հիմա մարդու ներքնաշխարհը կարոս չկա։ Նման է հիվանդ մարդու, որ նա հոգևորապես հիվանդ է, նա չի կարող ոտքի վրա կանգնել, ես պրիմիտիվ մի հատ օրինակ եմ բերում։ Մարդ, որը ինֆարկտ տարած մարդ է, նա չի կարող ոտքի վրա կանգնել, շատ հուզված է, շատ թույլ է, բայց շքեղ կոստյում ենք հագցնում նրան, սարոշկայով, գալստուկով, շատ ցկեղ եւ դեզադոր կամ դուխի ենք փչում նրա վրա, որբիսի նրա վրայից մեռելի հոդնե չգա։ Ինֆարկտ տարած մարդուն որ կոստյում հագցրեցիր, նրա վիճակը կլավանա։ Չի լավանա։ Հիմա մենք ուշադրություն դարձնենք, մեր ներսը չկա հոգևոր կառույց, դա կոչվում է ինֆարկտ տարած մարդ։ Մենք մեղքի գերի ենք եղել, ստրուկ ենք եղել։ Հիմա մեր մարմինն ենք ցուցադրում։ Թանկարժեք շորեր ենք հագնում, թանկարժեք կոշիններ, թանկարժեք սպասք, անբարդավանությունը աշխարհի պետքերին
կայույքներից, բռնած տնտեսական ապրանքներից, բռնած, որը դրա մեջ է մտնում, անբարտավանություն։ Ուրիշ թարգմանության մեջ է գրված, դուք նայեք։ Դու ցանկություն ունիս, քո մեջը ցանկություն կա դրանք ունենալու, դա կապվածություն է։ Գիտեք ինչ ասում Պետրոսը, առաջի Պետրոս 3-րդ գլուխ, ոչ թե ձեր զարտարանքը լինի դրսևանց մազերի հյուսվածներով, շքեղ հանդեսներով և ոսկիների շարքերով, հապա ձեր սրտի ծածուկ մարդը անեղծությունով հեզ ու հանդարտ հոգի զարտը թող լինի, որ Աստծու առաջ խիստ պատվական է։ Որ Աստված ուզում է այդպիսի զարդ ունենաս, այդպիսի հագուստ ունենաս։ Սիրելիներ, որովհետև 16 խոսքի վերջնամասում գրված է, ուրեմն այս ամենը հորից չէ, այս աշխարհինն է, աշխարհն էլ կասնի, նրա ցանկությունն էլ կասնի, ով Աստծո կամքը կկատարի, հավիտյան պիտի ապրի։ Աշխարհինն է, այսինքն դու աշխարհով մի կապվիր։ Սիրելիներ, մարդու միտքը կապված, ինչպես մենք կարդացինք Իսրայել ժողովրդի հետ, նրանք ֆիզիկապես եկել էին անապատ, ֆիզիկական ձևով անապատ էին, բայց նրանք սրտով Եգիպտոս էին։ Հիմա շատերը կան գալիս են եկեղեցի մի շամերին են նայում, թե երբ պիտի վերջանա, մտքերի մեջ ասում են ես եղբայրը իշքան աղոթք է եղրեց ծրեց, իշքան խոսած ես եղբայրը, իշքան երկար խոսած, այսինքն նրանց մոտ ցանցրություն է առաջացել։ Սիրելիներ, մենք եկել ենք Ավետարանի խոսք լսելու, աղոթք կանելու շատ, Աստծուն երկրպագություն անելու, մի ձանձրանար։ Անընդհատ ժամի դես նայում, անընդհատ հեռախոսի դես նայում, անընդհատ միացրած է քո հեռախոսը, դու նայում ես ինչպիսի սապշենիներ են եկել քեզի, ինչպիսի զանգեր են եկել, ուղղակի դու հարգելով եղբայրների հայտարարությունը Զվուկը անջատել ես, բայց դրդրոցը կա, գրբանից մեջ դրդրոցը գալիս, հենց դրդրոցը գալիս է, բացում ես էկրան, նայում ես, ով էր ղրգետ, նույնիսկ պատասխանում ես իրեն, այսինքն քո միտքը ինչով է տարված, SMS-ներով, դու չես եկել Աստծո խոսքը լսելու, դու եկել ես զբաղվելու, ուրեմն, սիրելիներ, ես ուզում եմ մեկ վկայություն պատմել, ես ինքս Գյումրիից եմ, Հայաստանի Գյումրի քաղաքից, ես վերջերս 8 տարի է, որ ես Եվրոպա եմ, ինչ որ խնդիրներ կա, դրա համար եմ եկել, ու այդ խնդիրները համարյա թե լուծված են, ինչևէ, եկեղեցու մեջ քարոզում եմ, ուրեմն մի տարեց եղբայր, քնած է, երրորդ շարքում է նստած, ոչ թե միայն քնած է, խռում է, բարձր խռում է, մեր եղբայրներից մեկին ասացի, Պավլիկ է նրա անունը, կարող եք նրանից իմանալ այդ վկայությունը, գլխով արեցի, Պավլիկը դարավ, սավ եղբայր ջան, արթնացի, խռում ես, նոյից էլի ինքը արթնացավ, նոյից էլի խրած, ամբողջ քարոզին խռում էր, ոչ թե միայն իմ, ինքը ընդհանուր առումով, վերջում ես մտածեցի ինչ մոտենամ այդ եղբորը, մի օր մյուս պաշտամունքի մոտեց այդ եղբորը, որպեսզի եղբայրը չհասկանա, ուրեմն ասեց եղբայր ջան, որտեղ ես ապրում, մենք ունենք խումբ, տարբեր խմբերում տարբեր եղբայրներ ծառայություն անում, այդ եղբորը ճանաչում է,
գիտեմ էլ ումաներն է, ով է, ինչ է, ճանաչում եմ։ Բայց նրա հետ հաղորդակցության չունեի այդպես հոգևոր։ Սեď ուտեր ես ապրում իմացա հասցեն մի օր գնացի ինձ տուն, սրուցեցինք, սեď եղբայրան ուտեր ես աշխատում, ինչ չխե աշխատանքը, բան, ես մտածում եմ հերվից հեռու, որ կարող է այնպեսի աշխատանք ունի, հոգնած աշխատանքի ֆիզիկապես հոգնում է, դե գալիս եկեղեցի քնում է, չի կարելի մեկից առանց հասկանալու հանդիմանել կամ դիտողություն անել։ Եղբայրն ասաց, որ եղբայր ջան, ես թոշակառու եմ, չեմ քնում։ Թոշակառու եմ, չեմ էլ աշխատում։ Սեցի եղբայր ջան, գիշերները ինչպես ես քնում, լավ է քունը, սավ չի ամբողջ գիշեր չեմ քնում։ Ինչի համար տոքսեմ չիդեմ ինչ է խանգարում իմ ներսս անընդհատ վատ բաներ եմ տեսնում, վատ երազներ եմ տեսնում, քունս չի տանում։ Անընդհատ մեկ ինչ որ մտխլե ինձի, օ ես չքնիմ։ Քսեմ լավ, գիշերը չես քնում, բայց ենք թե ենթադրենք թե եկար ցերեկ քնում, սկսեց ցերեկն չեմ քնում։ Քսե եղբայր ջան, ինձ մի բանում զարմանալի է։ Թե ինչի այդպես։ Սեď եղբայր ջան, փորձել ես ասենք, որ գաս եկեղեցի քնիս։ Հաքսե եկեղեցի կամ ես պետք է սեի, եկեղեցի կամ քունս կտանի։ Բայց չգիտեմ ինչից է։ Քսե մի եղբայրը հարցրեցի։ Սա եղբայր ջան, մեզ մարդես երևի քունը կտանի։ Սա դու ինչ քսես արդուշ եղբայր։ Սեցի եղբայր ջան, եկեղեցու մեջ մենք աղոթում ենք, եկեղեցի գալուց սկզբից եղբայրական սենյակում մեջ աղոթում ենք, որպեսզի այդ պաշտամունքը կառավարի Աստված։ Եվ բոլոր հագարագործները փախչում են եկեղեցուց։ Քսեմ այդտեղ խանգարող չկա քեզի, դու համար քունը տանի, բայց որ կերտած տունը քեզի խանգարեն այդ բոլոր հագարագործները սադանան իրանց օրկով չեն թողի քնիս։ Հա, դե ճիշտ ես, եղբայր ջան, ճիշտ ես, այ էդի ճիշտ էր։ Ով կմտածեր այդպես բան։ Սիրելիներ, եկեղեցի մեկ կա։ Ժամին նայելու, հեռախոսի հետ խաղալու, SMS-ներ ղրգելու, մեկի հետ բամբասան կենելու, ադել դադելու։ Արեք Աստծո խոսքը լսեք, որ Աստված ձեզի համար խոսում է վերջին օրերի մեջ, որպեսզի արթնանաք, Աստծո անունը փառավորեք։ Ուրեմն ժողովուրդ ջան, շատերը մտածում են, թե ես ինչ անեմ, որ այդ կապվածությունից ազատագրվեմ։ Ես ձեզի մի հատ վկայություն եմ ուզում բերել։ Մարդը, որ դուրս է գալիս հայատ կամ քաղաք, դու տեսնում ես երկնքում ինչ թռչուններ, ինչ տեսակի թռչուններ են թռնում։ Տեսնում ես, չէ՞։ Աղավնիներ կան, ծիդիկներ կան, աղրավներ կան, շատ բարձրենում այնտեղ արձիվներ կան տարբեր տեսակի։ Դու չես կարող արկիլել, որ քու գլխավերևից չթռնի։ Դու կարող ես միայն արկիլել, որ գլխիդ բուն չդնի։ Այսօր մեղքը քու մեջը բուն է դրե։ Դու ազատագրվի այդ մեղքից, այդ անօրենությունից, որովհետև Աստված կուզե քու ազատագրումը։ Քո մտքի կամքի զգացմունքի վրա տիրե։ Քո միտքը, քո կամքը, քո զգացմունքները մաքրե։ Մի քանիները գալիս են եկեղեցի, աշկերը զուտ աղջիկներին են։ Նայենք թե որ աղջիկն է լավ, որին ընտրեմ։ Միայն գալիս է այդ աղջիկ ընտրելու համար։ Եվ նրա պրիչոսկեն սավրեմեննի։ Տեղը սա խուզած, տեղը մազը կա։ Վերջի մոդան է։ Քույրիկները։
քանի որ քսվել չի կարելի, մազերն են խուջուշ տնում, այսինքն ինչի միջոցով, նրան հարթ է մազերը, ֆենով խուջուշ տնում են և ասպես քծած է իրենց աշկի վրա, էդիկ իրանց հրապուրանքն է և անդատար փչում են, ու այդ մազը խաղա ու ժողովրդի ուշադրություն դարձնի։ Քույրեր ջան, և միայն քույրերի համար չի, եղբայրների համար էլ հիմա կասեմ։ Պաշտամունք ես գալիս մեկ ուրիշ զգեստով, դուրս ես գնում մեկ ուրիշ զգեստով։ Երիտասարդները քեզնով ես հրապուրում։ Նրանք ծամոնի նման քեզի կծամեն, համը անցավ կթքեն աբոճին։ Ես քեզ ճիշտ եմ ասում։ Նրանց միտքը ուրիշ է։ Եվ շատերը կան եկան ու այդպես գնացին։ Նույնն էլ եղբայրները։ Եղբայրները գալիս են, երևնում են որպես հոգևորներ, ամուսնանում են որպես հոգևորներ, նրանք եկել են մեկ նպատակով, որ մեկ հրոջն վրա աչք ունեն, կողքից ասել են, ավելի լավ է առաջարկություն չանես, մեկը քեզի չի ասնի, որովհետև դու անտամե չես։ Նրանք գաղտնի ձևով գալիս են եկեղեցի, նրանք ընդունում են ջրի մկրտությունը որոշ ժամանակ հետո, ամուսնանում են և հեռանում են հավատքից։ Ինչ համար են եկել, և քույրերին տանելով իրենց կին, կողակից, իրենց համեստությունը չարաշահելով, հետագայում նրանք սկսում են մեկի հետ ուրիշի հետ սիրահարվել և մեկը ապօրինի, մեկը օրենքով և սկսում են համատեղ ապրել։ Քույրեր ջան, մի խաբնվիք։ Ես ձեզի ասում եմ, երկար տարիներ ես ջրի մկրտության պաշտամունքները ես եմ անցկացրել տիրոջմով։ Ես միշտ երիտասարդ քույրերին խորհուրդ եմ տվել։ Մի նայեք, որ ձեզի նայողները հրապուրվեն ինչ-որ արտակնապես։ Դուք համեստ եղեք Աստված պաշտության մեջ, նրանք նայում են համեստ ապաշխարած քույրերի։ Մի նայեք, արտակինը խաբուսիկ է, արտակինը սիրելիներ, նախ քո մեջ լուծված չէ Աստված պաշտությունը, նգության հարցը հարցական է, երրորդը երևում է, որ դու մարմնավոր ես, և քեզի հավանողները շատ հազվագույթ կլինի։ Իսկ հոգևորին միշտ ձգտում են եղբայրները հոգևոր կողակից ունենան։ Թող Տերը փառավորվի։ Արարքը առաջանում է աչքերին նայելուց, ցանկանալուց և ցանկությունը ընդունելուց, այսինքն դու աչքերով նայում ես, ցանկանում ես, ցանկությունը ընդունում ես և մեղքը կատարվում է։ Դա կոչվում է իրագործված քայլ կատարել, այսինքն աչքերով նայել առաջին, ցանկությունը կամ ցանկությունով հրապուրվել է երկրորդ, երբ որ դու դրանք ընդունում ես, սկսում ես հրապուրվել, իրագործում ես արդեն այդ ամենը, քո մեջը իրագործվում է, քայլ է առաջանում։ Դրանք մարմնավոր երևույթներն են, մի թողի քեզի գերեն է դա մարմնավոր երևույթները։ Ուրեմն Հակոբոս 1:15-18 որովհետև ասկի հետո ցանկությունը կհեղիանա,
մեղքը կկատարվի, մեղքը կծնանի եւ մեղքը կկատարվի, մահ կծնի, ցանկությունը կսկսի հղիանալ, մեղքը կկատարվի, մեղքը կծնանի, այսինքն իրագործի քու մեջ, մեղքը իրագործել կնշանակի, երբ որ քու ներսը սկսում է արդեն իսկ, ինչպես ասացի, իրագործվել, քայլ կատարել, մահ կծնի։ Մի խաբվիկ իմ սիրելի եղբայրներ, որովհետև ամեն բարի տուրք եւ կատարյալ պարգև վերից կուկա, որի մեջ բնավ շուկ եւ դառնության ստվեր չկա։ Ուրեմն, Եփեսացիս 4:26 Եթե բարգանակ մեղմի գործեք, արևը ձեր բարգության վրա թող մայր չմտնե, սատանային տեղիք մի տակ։ Այսին սատանային տեղիք տան նշանակում է, ես այսօր բարգացել եմ, օրինակ եմ բերում։ Ես չեմ խոստովանվում, պահում եմ իմ մեջ։ Գիշերը ասնում է, սկսում է արդեն քու միտքդ աշխատել քու մեջ, եւ այդ չարությունը սկսում է բորբոքվել։ Հուսահատությունը գալիս է չարության հետ մեկտեղ։ Դու անգամ հույսդ է կտրում ես ապրելուց, սկսում ես արդեն քու անձի համար մտածել, թե ինչ վատություն անես, այս աշխարհը քեզի համար թվում է ավելնորդ, եւ մարդը դրդում է անգամ ինքնասպանության։ Որովհետև չարությունը ի գործ է դրել, չարությունը ի գործ դրած, մեջը մարդու ծնվում է մահը։ Ուրեմն ես նեղված եմ, օրինակ, X եղբայրից կամ քույրիկից, գնում եմ խոստովանում եմ սպասավոր եղբորը։ Սպասավոր եղբայրն էլ ասում է նեղություն կա մեջս, սպասավոր եղբայրը դե մտածում է թե նեղություն կա, ասում է արի աղոտ կանենք, աղոտ է անում, ասում է Աստված քեզ թողներ է։ Բայց չի գիտե որ մեկից նեղված է ու չի ուզում նրա հետ հաշտվի։ Այսինքն գնա ներողություն խնդրի։ Հակոբոս 5:16-ում գրված է. Ձեր մեղքերը իրարու խոստովանվեցեք, աղոտ կերեք, որպեսզի բժշկվիք։ Այսինքն ես նեղված եմ X քույրիկից կամ եղբայրից, ես պարտավոր եմ գնալու այդ եղբորը կամ քրոջը, ումից նեղված եմ, ես ներողություն պիտի խնդրեմ, եւ իրայու այդ աղոտ պիտի իրենք, եթե դեմինը ներեց, եթե չէ, պիտի սպասեմ աղոտ կանեմ ինքան ժամանակ, մինչև այդ քրոցիդը փշրվի կամ եղբոր, որ ինքը զանգի կամ կանչի ասի, որ ես քեզի ներում եմ, դու էլ ինձի ները։ Մատթեոս 5:23 Եթե քու ընծած սեղանի վրա բերես, եթե միտքդ կա, որ քու եղբայրը քու դեմ բան ունի, թող ընծած սեղանի վրա գնա եղբորդ կամ քրոջդ հետ հաշտվի, ետք է եկուր ընծած մատուցան է։ Անհաշտ մարդիկ հաղորդության են մասնակցում, գնալով խոստովանվելով սպասավորին, բայց այդ տվյալ քրոջ կամ եղբորը հաշտված չէ, հաղորդության է մասնակցում։ Եվ հաղորդության մասնակցելուց այնտեղ գրված է առաջի Կորինթացիս 11:29-30 խոսքերը։ Ով որ անարժանաբար կուդեև գխմե տիրոջ մարմին եւ այրունը, իր անձի դատապարտությունը կուդեև գխմե, որովհետև տիրոջ մարմնի իմաստը չորոշեց։ Դրա համար ձեր մեջ շատ հիվանդներ, ցավականներ կան, շատերն էլ ննջում են,
այսինքն մեռնում են ժամանակից մեղքով։ Եթե ինքդ քեզի դադես պիտի չդադապարտվես, գիտ եթե դադապարտվես Տիրոջ մենքը խրատվես, որպեսզի աշխարհը չդադապարտվես։ Եվ այսպեսի նորմեր կան ավետարանի մեջ, որ Աստված յուրաքանչյուրիս ուզում է դաստիարակության կարգով մենք խրատվենք եւ հասկանանք, սիրելիներ, որ միջոց կա, բայց իրագործող է պետք։ Ես նորից եմ կրկնում, Եբրայեցիս 3:7, եթե դու լսում ես քարոզողի ձայնը կամ քարոզողի ձայնը, երբ Աստծո խոսքն է։ Շատերը, եթե մենք ասենք, որ եթե Աստծո ձայնը կլսեք, կարող ասեն, թե մենք Աստծո ձայնը չենք լսի։ Բայց Աստծո խոսքն լսում ես, դա Աստծո խոսքն է, Աստծո ձայնն է։ Քո սիրտը մի խստացրա։ Շատերն մտածում են, ախ, ինքույդիկը գնաց էս եղբորը բան պատմեց ինձի համար, եղբայրն էլ լավ ամբիոնից քարոզում է կամ ինտերնետով քարոզում է հադուկ ինձի համար։ Սիրելիներ, թողենից ձեզի համար, Աստվածում որ շատ է սիրում, նրան շատ է հանդիմանում։ Ինչի է սիրտը բղդորում։ Ընտունե, երբ որ դու անաշտ ես, քարոզում է քեզի համար, դու շնորհակալություն հայտնի Աստծուց, որ Աստված եւս մեկ անգամ շանս է տվել քեզի, որպեսզի դարձի կա սիրտդ փշրես Աստծո առաջ, երտաս հաշտվիս քու եղբորդ քրոջդ հետ եւ գաս քու ընձած մատուցանես։ Աստված որ գաղտուկ տեղը նստած է, քեզի հայտնապես պիտի մատուցանե։ Փառք Տիրոջը։ Այսօր դու հնարավորություն ունես Աստծո խոսքի համար մտածելու եւ ուղղվելու դաստիարակվելու, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Ուրեմն Մատթեոս ավետարան 10:28 Մի վախենակ անոնցմե, որ մարմինը կսպանեն, հոգին չեն կարող սպանել, ավելի վախեցեք նրանցից, որ մարմինը եւ հոգին գեհենի մեջ պիտի կորսնցնե։ Սիրելիներ, այսպես տեմպես բոլորս պիտի մեռնենք։ Աստված ում որ իշքան որոշել է։ Հիմա մենք մտածենք, մեռնելից հետո ուր երկնքի առկայություն թե հավիտենական դատաստան։ Այսօր մենք մտածում ենք, ինչ պիտի ուտենք, կամ մտածում ենք, այս վիրուսները եկան, համաճարակները եկան եւ իշքան մարդկանց կյանք խլեցին։ Բայց դու անպատրաստ վիճակի մեջ ես։ Միշտ Աստված տվել է քեզ հնարավորություն, որ Տիրոջ ձայնը լսես, եւ Տիրոջ ձայնը լսելուց դարձի գաս, ունենաս հավիտենական կյանքի երաշխիք։ Հիմա մեռնելուց հետո ուր ես գնալու։ Առաջի Կորինթացիս 6:9-12 Ուրեմն գրված է. Մի խաբիկ ոչ պորնիկները, ոչ կրապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացողները, այսինքն արական սոդոմական մեղքերը, ոչ արվագետները, նույնն է սոդոմական է, ոչ գողերը, ոչ ականները, ոչ գինովները, նախադողները, ոչ էլ հափշտակողները, Աստծո առկայության մեջ բաժին պիտի չունենան։ Բայց դուք մեկ քանին այդպիսին եք, բայց լվացվեցաք, բայց սրբվեցաք, բայց արտարացաք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Ուրեմն Մատթեոս ավետարան 12:35 Բարի մարդը իր սրտեն բարի գանձեր կհանե, չար մարդը իր սրտեն չար գանձերի չար բաներ կհանե։ Սա է մարդու վիճակը։ Ուրեմն այս ամենից ազատագրվելը մեկ կարևոր նորից եմ ասում, մեկ կարևոր ճանապարհ կա,
Հիսուս Քրիստոսով է փրկությունը։ Հիսուսը ինչ ասաց։ Հովանու 17:15 Հայրիմ, չեմ աղաչե, որ նրանք աշխարհից վերցնես, հապա որ նրանց չարից սպայես։ Մենք մտածում ենք այսօր աշխարհից վերանալ, եւ պետք է գա այս ամենը աշխարհից վերանանք, շատ հոգեվորներ են մտածում։ Պարզնի ամեն ինչը պարզնի Աստված քեզ օր է տվել, որ դու քո տալանները դօգտագործես։ Մի վրազիր, Աստված իշքան որ կյանք է տվել, դու մի փոշմանիր քո կյանքից։ Աստված քեզ հետ գործ ունի։ Ուրեմն Մատթեոս ավետարան 5:15 Ճրակը չեմ վառում եւ դնում Ղազանի վրա կամ ճրակակալի վրա։ Կներեք, սխալ ասացի։ Չեն դնում Ղազանի մեջ, տակ, ճրակակալի տակ, հա դնում են Ղազանի վրա եւ ճրակակալի վրա, որ լուսավորե ամբողջ սենյակը։ Մենք ենք այդ ճրակը, Աստված ասում է, որ դուք եք այդ ճրակը։ Այդ ճրակը լինելու համար սիրելիներ, Մարտայու Մայրամին նման գոնե լինենք, ինչպես վերջում ապաշխարեցին։ Մենք վերջի ժամանակն ենք ապրում, երբ որ Քրիստոսը գնաց Խազարոսին, մեռած է, լուր արավ, որ մեռել է, նա որոշ ժամանակ կանգ առավ գնաց, որպեսզի նրանց պատահական չտվար, թե Քրիստոսն եկավ կենտանացավ Ղազարոսը, հապա մեռած էր եւ հոտած էր, որպեսզի հրաշք կատարվի մարդիկ ականատես լինեն, որը գրված է Հովանու ավետարան 11:17-ից։ Նրանց հավատքը բժշկվելու համար նա գնաց։ Եվ 39 խոսքում ասում է, երբ որ մոտեցավ, նրանց ասաց, որ դուք անավատության մեջ մի լինեք, ես եմ հարությունը եւ կյանքը։ Եվ այդ ժամանակ նա ասաց, քարը մեկում գլորեք, հիմա կերեված է, հավատքը տեղում է, ոյ Տեր արդեն հոտած է։ Եվ նրանց հավատքի վերջը եկավ, նրանք այսինքն անհավատ էին։ Եվ շատ հավատացյալներ նման են Մայրամին ու Մարտային։ Երևույթը բացատրում է, որ հոտած է, էլ այլևս հույս չկա, բայց Հիսուս ասում է երևույթին մի նայի, հավատքին նայի, ալելույա, փառք Տիրոջը սիրելիներ։ Հովանու ավետարան 20:27 մի լինիր անհավատ, եղիր հավատացյալ։ Եվ այն ժամանակ Մայրան եւ Մարտան գլորեցին քարը։ Եվ Քրիստոսը մոտեցավ գերեզմանին, այսինքն այդ քարը անհավատության քարն է, որ քո սրտի դռանը փակել է։ Դու պետք է մեկում գլորես, որ Քրիստոսը մտնի քո մեռած ոսկորները թարություն տա։ Դրա համար Մարկոս ավետարան 1:15 գրված է ժամանակը լրացած է սիրելիներ, Աստծո թագավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք, ավետարանին հավատացեք։ Ուրիշ բանի հավատալ պետք չէ, միայն ավետարանին։ Հայտնության 3:18-ից մինչև 20 խոսքերը ես ձեզի խորհուրդ կուտամ, իսկ մեր կրակի մեջ ոսկի փորձված ծախուար, որպեսզի հարստանաս։ Աշկերի դեղ դիր, որպեսզի տեսնես, սպիտակ զգեստներ հագնես, որպեսզի քո ամոթալի մերգությունը ծածկվի։ Նախանձախնդիր եղիր եւ ապաշխարե։ Ով որ ականջ ունի, թող լսե հոգին ինչ կսե եկեղեցիներին։ Շատ մարդիկ ընկել են հավատքից, բայց
վերջի այդ պա անգամ Աստված հորդորում է, խրատում է։ Հայտնության 2:5 մի բեր, որտեղից վայր ընկար, դարձիր եւ ապաշխարե։ Եթե ոչ, քո աշտանակդ գալուց տեղից պիտի շարժեմ, այսինքն քո ճրակակալդ տեղուց պետք է շարժեմ, կսե զորաստերը։ Սիրելիներ, Աստված ուզում է բոլորիս փրկությունը տեսնել երկինքի առկայության մեջ։ Քրիստոսը, որի ասացի ներկա վիճակում հոր աճակողմը նա աղոթք ու խնդրվածքի անում լացակումած մեր փրկության համար, մեր տգարության համար, այն չապաշխարած հոգիների համար, մի չարաշահեք Քրիստոսի համբերությունը, դարձի եկեք, ընդունեք նրան, որպես Տեր ու Փրկիչ, վաղը փաստի առաջ եք կանգնելու, թող Տերը փառավորվի, ես ձեզի վախեցնելու համար չեմ ասում, Աստված ծեր է, Աստված Հովանու 3:17-ում գրված է չխրգեց իրան որդին աշխարհը դադելու ապա որպեսզի աշխարհը նրանով փրկվի։ Թող Տերը փառավորվի, Աստված զորացնե ձեր հավատքը, վստահեք Աստծուն, ընդունեք Աստծուն եւ փրկվեք Աստծո անունով, ամեն։